Շախմատի մրցույթ տեղի ունեցավ ապրիլի 27-ի նախալքալակի շախմատի դպրոցում։ Մրցույթին հրավիրված էին մունիցիպալիտետի տարբեր գյուղերի եւ քաղաքի 17 դպրոցի առաջին եւ երկրորդ դասարանի աշակերտներ։ Շախմատի առաջնությունը կազմակերպել է Վրաստանի կրթության, գիտության եւ երիտասարդության հարցերի նախարարությունը, Վրաստանի շախմատի ֆեդերացիան և ուսուցիչների մասնագիտացման զարգացման ազգային կենտրոն։ Մրցաշարը կոչվում է Նոնակ Ապրինդաշվիլիի գավաթ, որտեղ մասնակցում է Նախալքալաքի մունիցիպալիտետի 17 հանրակրթական դպրոցների առաջին և երկրորդ դասարանի աշակերտները։ Այն իր նպատակով հետագա ծրագրերով նպատակ ունի շախմատի զարգացման համար։ Եվ դպրոցներ, քանի որ այսօր բոլոր դպրոցներում ուսուցանվում է շախմատ առարկան, հենց դրա նպատակն է, որ այն լուրջ զարգացում ապրի։ Շախմատի մրցույթը անցկացվեց օլիմպիական համակարգով, ընդհանուր 68 մասնակցից ամեն թիմում 4 աշակերտ։ Ընդհանուր մասնակցությունը աշակերտների 17 դպրոց ամեն թիմային օլիմպիադա էր և ամեն թիմի ազնագազմը բաղկացած էր 4 հոգուց, այսինքն մասնակցեցին 68 աշակերտներ։ Մրցույթի ավարտին հաղթող ճանաչվեց Ախալքալաքի համար 4-րդ դպրոցի թիմը։ Շախմատի դպրոցը ներկայությամբ ունի 64 աշակերտ, 7-ից 18 տարեկան։ Դպրոցը գործում է Ախալքալաքի քաղաքապետարանի ֆինանսավորման և մշտական աջակցությամբ։ Այս առաջնությունը նույնպես մեծ ուշադրություն է դարձրել Ախալքալաքի մունիցիպալիտետի և քաղաքապետարանը և Սագրեբուլոն, և մենք էլ այնպես արինք, որ այն անցկացնենք բարձր մակարդակով։ Մեր քաղաքապետարանի աջակցության համալրված է և շախմատով, և շախմատային ժամացույցներով, և մենք բոլորը, և աշակերտների ծնողները, և կողքից նայողները, մարզիչները իրենց շնորհակալությունը հայտնեցին Ախալքալաքի շախմատի դպրոցին։